Ողջույն։ Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ ազգագրագետ մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանին, բարձր սպան Թադևոսյան։ Ուրախ եմ ձեզ հյուրընկալել այս տաղավարում։ 2018-ի ապրիլյան հեղափոխությունից հետո հանրության մեջ ինչ է մնացել։ Կա մի բան, որ այսօր մեզ հիշեցնում է, որ 18 թվականին հեղափոխություն է եղել։ Եթե շատ այդպես ընդհանրացված փորձեմ պատասխանել ձեր հարցին, կարող եմ ասել, որ հանրության մեջ մնացել է արդարության սպասումը դեռևս եւ ձգտումը դեռևս, եւ ես կարծում եմ, որ այն երկար կմնա եւ այն շատ մշտական կայուն սպասում է, որովհետեւ 2018 թվականը ըստ էության տեղի ունեցավ հենց այդ մղումի վրա, դա բերեց այս թիմին իշխանության, որտեղ ըստ էության գործող, ասենք, այդ քաղաքական թիմը, որը որ այդ ժամանակ հեղափոխական թիմ էր, ինքը որևէ ինչ-որ գաղափար կապված ապագայի կառուցման հետ, ինչպիսի հասարակություն է ինքը պատրաստվում կառուցել, հա, չէ տալիս, ինքը ասում է, թե ինչ է ինքը պատրաստվում քանդել։ Հետևաբար մենք կարող ենք ասել, որ դա դասական իմաստով հեղափոխություն էլ չէր, դա իշխանափոխություն էր ուրեմն, թե չենք կարող ասել։ Գիտեք, կախված նաև թե մենք ինչն ենք համարում հեղափոխություն։ Ես այսպես ասեմ, եթե մենք հեղափոխություն համարում ենք գաղափարական, այսպես ասած, ինչ որ մի առանցքի քանդում, որի շուրջ փորձել էին համակարգային ձևով համախմբել հասարակությանը, ապա դա հեղափոխություն է։ Ինչ նկատն եմ, մի քիչ պարզեցնեմ ասելիքս, հա, նայեք, կա հասարակություն, որը որ հետ խորհրդային շրջանից մինչև 2018 թիվը փաստացիորեն որոշ մասը կամովին, որոշ մասը ստիպողաբար գործող օլիգարխիկ, այդ չէ կառավարման համակարգը, ինչպես կուզենք օլիգարխիկ անվանենք, կուզենք ինչու մի բան, սա որպես սպիտակ չեմ անվանում, փորձում եմ բնութագրել այդ ավտորիտար համակարգը, ասենք, հա, գործող այդ ավտորիտար համակարգը հիբրիդային, ասենք, որտեվ ինքը այդքան էլ ավտորիտար չէ, ամեն դեպքում կար մամուլի ազատություն, մենք ազատ կարողանում ենք Սերժ Սարգսյանի ինքը տոտալիտար չէ, այո, այո, նույնիսկ ավտորիտարից մի քիչ մեղմ էր, այսպես ասենք։ Ավտորիտար, որը փորձում է ժողովրդավարական ինստիտուտները հարմարեցնել իրեն, լավ բնորոշում է, ասենք, այդպեսի ինչ-որ մի հիբրիդային, ինչպես ասում եք, համակարգ է ստեղծել, բայց որում գործում էին այդ վերևից ներքև հիերարխիկ համակարգերը, որտեղ, ասենք, այդ պարտադրանքը գլխավոր մեխանիզմներ համաձայնություն կայացնելու եւ հասարակության տարբեր գործիքներով, այդ թվում նաև վախի տարբեր մեխանիզմներ աշխատացնելով, այդ թվում նաև իրենց, ասենք, այդ փողոցում առօրյա կյանքում իրենց, այսպես ասած, ցանցի անդամներին, թաղերում, կիսա, այդպես ասած, թաղային, չգիտես, հեղինակություն ասած դրանց, թե ինչ, այսինքն, հա, գիտենք ում մասին է խոսքը, այդ հարց լուծողների ինստիտուտներով, մի մասին համոզելով, մի մասին ինչ-որ շահերի շահագրգռելով, մի մասին ստիպողաբար համաձայնես ցուն էին կայացել այն հարցի շուրջ, որ բոլորը, որ գողանալը հանրայինից, պետականից, դա խրախուսելի է, եւ նաեւ կար այսպիսի մի բան, որ հանուն Արցախի նաեւ պետքա դա կունտա հանրությունը։ Դա մեր այն իրականությունն է, որում ապրում ենք, որից շատերը դժգոհ էին։ 18 թվին մարդիկ դուրս եկան փողոց, իդեպ նաեւ 2008 թվին, երբ որ տեղի ունեցավ այդ հայտի մարդի մեկյան դեպքերը, էլի մարդիկ դրա համար էին դուրս եկել։ 13-ին էլ հավանաբար Ռաֆի ժամանակ դրա համար դուրս եկել։ 13-ին էլ էին դրա համար դուրս եկել, բայց 18 թիվը առանձնացավ նրանով, որ այդ գործընթացները առաջնորդող, հա, ասենք, քաղաքական գործիչը մինչև վերջ գնաց։ Այսինքն գնաց մինչև ինչ-որ ասենց իշխանության փոփոխման, ինչը չարեց 8 թվին Լևոն Տեր-Պետրոսյանը, ինքը, ասենք, հիշում ենք, մարտի 1-ի գիշերը մարդկանց առաջարկեց գնալ տները, հետո ասեց, որ կասեմ ինչ անենք, ու հետո այդպես էլ առանձնապես չասեց, որ պետքա գնանք Բաղրամյան 26-ը վերցնենք, հա։ Նույնն է, ասենք, Ռաֆի Հովանեսյանը գնաց, ասենք, ինչ-որ Ովա Գասպարյանի հետ, չէ, ինչ-որ բանակցությունների, գնացին ինչ-որ ասենց արդեն սակրալիզացված գործողությունների, ինչ-որ մոմավառություն, տիսակարգային ձևով, ինչ-որ այսպես
ban arătăm. Pachetin care căcan, chintite de rapoxelov aile hartuțion, iev chintite eli ischanțian popoxman teritoriunețal. Așcă iev cu azat asup tavin im cartica. Miguțe este xalem, baiț teritoriunețal ischanțian popoxuțion, vode idmeț uned herapoxacan bagadvic. Așcă hașa gone herapoxacanuțian huis. Vode talis set mart canț et acan calică, vod hasada cuțiună, ai leveș și aprelu hamadzainețvați nahti, n-ai et cohanalus că zbunchive, da? Evident, vod candumet pe ta canțiună, ai scan, ai et corupția ișuci, martic hamadzainețiune în caiat, da? Այլ ապրելու է այլ կերպ, որովհետև շատ կնեք մի բանը լասում, հիշում ենք մենք բոլորս, որ այն ժամանակ պետական պաշտոնի ընդունվելը դա համարվում է բախտավորություն, որովհետև դա հնարավոր եւ ցանկալի մի բան, որովհետև դա հնարավորություն է տալիս դիրքավորվել այդ կոռուպցիոն գետակներից կամ խոշոր գետի ափերից մեկից եւ չէ որսալ քո բաժին, ասենք գումարը, չէ, այնտեղ կա այդ քոչարեն ժամանակ արդեն հստակ կառուցված այդ Բուրգը հերարխիկ, որտեղից ներքևից վերցնում էին, շատ հստակ գիտեին ամեն մեկը, թե ում ինչքան են տալիս, ընդհուպետ փողը ոնց է հասնում ինչև նախարար, և նախարարից ոնց է փոխանցվում, ասենք, օրինակ, նախագահի ընտանիք, չէ՞։ Եթե այսօր կարճ նկարագրեք, ինչ բարեր կօգտագործեք հանրության այն վիճակը, որում հայտնվել ենք, մենք բոլորս։ Սա ինչ է, սա մղձավանջ է, ապատիա է, ինչ բար օգտագործել։ Գիտեք, ես կարծում եմ, որ սա այն խորը ճգնաժամային իրավիճակն է, որը պայմանավորված է բացառապես Արցախում մեր կրած սարսափելի պարտությամբ։ Այո, բացառապես չէ, բայց գլխավորապես Արցախում կրած պարտությամբ, եւ այս պարտությունը մի քանի հետք է թողել։ Ինքը շատ հետաքրքիր ձև եւ շատ վատ հետևանք ունի։ Հա, տրավման է, որը որ կորստի վրա և վախի վրա, այսինքն տրավմայի, հանրային տեսանկյունից տրավմայի երկու ամենացցուն գործոններն էլ այստեղ գործում են, դա վախն է, մեր մոտ առաջացավ պատերազմից անմիջապես հետո, ես ունեմ առած հետազոտություն, խորքային հարցումներ էինք անցկացնում, գիտեք, այսպիսի բաներ կա, որ նույնիսկ Ալիևից մի կին կա, ուսուցչուի ասաց, որ ինքը անձամբ վախենում է Ալիևից, այսինքն սենց բան չի եղել մեր հասարակության մեջ, թշնամուց այդ վախը, հիմա այդ թշնամուց վախը ինչ որ տեղ մեղմվում է, քան ասենք այդպես սուրեր արտահայտված պատերազմից հետո, բայց կորստի տրավմա կա, երբ որ մենք հարցումներ էինք անցկացնում, ասենք մարդկանց մոտ շատ ուժեղ է կորստի այդ բանը, իրեն երբ որ հարցում էին ինչ կորուստ մենք ունեցանք, առաջին հերթին նշում էին երիտասարդ տղաների, այսինքն սերնդի կորուստ համարյա այդպես է գնահատվում հասարակության մեջ, եւ երկրորդը եւ այդպես էլ կա, այդպես էլ կա, ըստ էության մի քիչ չափազանցված է հասարակությունը ընկալում, որովհետեւ ասենք ամեն դեպքում այդ տարիքի տղաների մի զգալի մասը փառք Աստծո կենդանի է, եւ ասենք իրենք երկրի կյանքում կունենան իրենց դերակատարությունը, ես վստահ եմ, բայց նաեւ մի զգալի հատված մենք կորցրեցինք, որը այդտենց խորը կորստի ցավ է առաջացել, որը տրավմատիկ է, հանդային տեսանկյունից տրավմատիկ է, հա։ Եվ մյուս բանը դա այդ վախն է, բայց գիտեք, այստեղ նաև հողի կորուստը կա, երկրորդ տեղում տալիս են հողի կորուստը, և դա համարում են շատերը անդառնալի, որովհետև նաև գիտեք, հետաքրքիր մի բանի կորուստ կա, դա սեփական ուժեղության այդ մի քիչ առասպելականացված կերպարի կորուստն է, այսինքն այդ միֆական քո ուժի կորուստն է։ Ընդհանրապես այս պատերազմում մեր բոլոր միֆերը ջախջախվեցին։ Միֆերը ջախջախվեցին, եւ շատ կարեւոր է, որ մենք հասկանանք, թե այդ միֆերը որոնք էին։ Դա նույնպես շատ էական է, որովհետեւ տեսեք, ասենք այդ սեփական ուժեղության և աշխարհի կենտրոնում գտնվելու այդ միֆը մեր մոտ կոտրվեց, սա ունի և վատ կողմը և լավ կողմը, ոնց որ ասում են, լավ լուրը այն է, որ վատ լուրը այն է, որ մենք իդոք այդ կարող է ընկնենք հիասթափության մեջ և հետո չկարողանանք մեջքներս ուղղել, բայց լավ լուրն այն է, որ ես դրա, ասենք, վտանգը իհարկե կա, բայց նաև տեսնում դրանից դուրս գալու ելքը, լավ լուրն այն է, որ մարդիկ այդ միֆի կորուստի զուգահեռ
շատ ռացիոնալ գնահատականներին, այո, սկսել տալ այն իրողություններին, որոնք որ մենք ունենք եւ նույնիսկ ելքեր են իրենք արդեն իրենց մտքերում ունեն ելքերը եւ այն ակնկալիքը քաղաքական որևէ ուժից, ով որ այդ ելքերի ուղված առաջարկներ է տալու եւ ես կարծում եմ, որ այս օրինակ ընտրությունները որտեղ ունեցան խորհրդարանական, ասենք մարդիկ շատ տարօրինակ են համարում հասարակության ինչ որ այն հատվածի վարքագիծը, որը որ ընտրեց Նիկոլ Փաշինյանին, բայց ես երբ որ հետազոտական տեսանկյունից նայում եմ նյութերին, մարդիկ ունեն իրենց քայլի արդարացումը, որը թվում է տրամաբանական։ Քայլի արդարացումն այն է, որ փաստացիորեն, եթե քոչարյանական, ասենց ասենք, հա, այդ ընդդիմադիր կոչված, հա, թևը մարդկանց կոլեկտիվ վախը գործիքավորում է մեկ տեսանկյունից, այսինքն թշնամուց ունեցած վախով, ապա Փաշինյանի թիմը այդ կոլեկտիվ վախը գործիքավորեց երկու վախի վրա կառուցելով, դրանցից մեկը դա թշնամուց վախն է, որում նա մեղադրեց Քոչարյանին, իսկ Քոչարյան մեղադրում է դրանում Նիկոլին, չէ՞, Փաշինյան, Քոչարյանի թիմը, եւ երկրորդ վախը, որը գործիքավորեց Փաշինյանի, որը իրեն առավելություն բերեց, դա նախկիններից վախն է, այսինքն հասարակությունը, տեսեք, չնայած այդ թշնամուց կրած պարտությունը եւ այդ հսկայական խորը տրավման, ամեն դեպքում իր համար նախկին իշխանությունների վախը, որը նույնպես տրավմա է եղել, որը մենք չենք գնահատել որպես տրավմա եւ որի արդյունքում նաեւ, հա, ասենք հասարակություն դուրս գալու ելքեր է փնտրում, իրեն վերակառուցելու։ Եվ այդ վախը երկար տարածության վրա էր եւ չէր զգացում։ Չէր զգացում։ Այո։ Այդպես խտացված։ Խտացված չէր, ինչպես։ Այո։ Եվ տեսեք ինչ տեղ ունեցավ։ Պատերազմը ստեյցիան գումարվեց 18 թվի հեղափոխությանը մեկ անգամ եւս։ Դրա համար Փաշինյանի թիմը ունեցավ զգալի թվով, այսպես ասած, քվեարկողներ, հա։ Եվ իրենք ոչ թե Փաշինյանին էին ըստերության քվեարկում, այլ քվեարկում էին այն ակնկալիքին, իրենց պատկերացված պետությունը ունենալու, չնայած պատերազմում պարտված եւ ջախջախված, բայց մարդիկ ամեն դեպքում պետականությունից ու պետությունից իրենց հույսները չէին կորցնում։ Հա, եւ դա այն դրական բանն է, որի վրա կարող է մեր հասարակությունը վերակառուցել իրեն, որովհետեւ տեսեք այդ տրավման ինչ է, տրավման առաջանում է հանդային տեսանկյունից, հա, երբ որ դու կորցնում ես քո նախկին ինքնությունը կամ կերպարը, քո կառույցը, եւ այդտեղից կարող ես դու դա կարող է բերել նա, որ դու վերակառուցես քեզ, եւ այստեղ շատ կարևոր է, թե մենք ինչպես կվերակառուցենք որպես հասարակություն ինքներս մեզ, ինչ գաղափարների շուրջ մենք կկազմակերպենք մեր ինքնության այդ քանդված առասպելաբանական կողմերը եւ ավելի ռացիոնալ կդարձնենք մեր ինքնությունը, որը մեզ կմղի նոր գործողությունների։ Պարոն Թադևոսյան, հեղափոխության առաջի շրջանում, առաջի շաբաթներին, անգամ առաջին ամիսներին կար համընդհանուր երջանկության զգացողություն հանրության մեջ։ Այսօր գուցե սխալվում եմ, բայց կա համընդհանուր դժբախտության զգացողություն, կարող է խտացնում եմ գույները, կարող է մարդիկ կան, որ էլի ապրում են իրենց առօրյայով, այդքան, ինչ կասեք։ Գիտեք, երկու դեպքում էլ դրանք բնական ապրումներ են, որովհետև, բայց դրանք իրացիոնալ ապրումներ են, այսպես ասենք, իրացիոնալ են տեսանկյունից, որ դրանք զգացմունքների ոլորտին վերաբերող փաստեր են, բայց քանի որ զգացմունքները նույնպես իրականություն են եւ մարդկանց բնորոշ երևույթներ են, այդ նաեւ կոլեկտիվ ապրումներն ու զգացումները, ապա ես շատ բնական եմ համարում այդ երջանկության զգացումը, որովհետեւ մարդիկ ունենում են այդ զգացումը, երբ որ իրենք զգում են ազատագրված մի բանից, որը իրենց կարծիքով խանգարում է իրենց երջանիկ լինել, եւ երբ որ իրենք հաղթահարում են այդ արգելքը, իրենց թվում է, թե իրենք արդեն այդ երջանկության մեջ են, չմտածելով, որ ասենք իրենց պետք է դրանից հետո անեն քայլեր, որպեսզի քանդելուց հետո կառուցեն,
Այսինքն, այդտեղ է երջանկության իրացիոնալությունը, եւ ռացիոնալ հասարակությունը սովորաբար իրենց երջանկությունը կառուցում են իրենց քայլերի վրա երևացող արդյունքների հիմքի վրա։ Դա համար դրանք պերմանենտ երջանիկ ազգեր են, հա, ասենք դուք տեսնում եք, որ մենակ երբ դուք հայտնվում եք կայացած հասարակությունը, դուք տեսնում եք, որ մարդիկ իրոք ունեն ամենօրյա առօրյա երջանկություն, իրենց դեմքերը պայծառ են, իրենք բարի են, իրենք չեն կռվում հասարակական տրանսպորտում, երբ որ մեկ-մեկի ոտքն է տրոդում, փողոցում, երբ որ իրար ուսով դիպչում են, շուռ են գալիս, երկուսն են շնորհակալ, ներողություն ասում, շնորհակալ, համարյա շնորհակալության պես են ներողություն հայտնում, չէ՞ իրեն։ Այսինքն դուք զգում եք այդ հանրային համակեցության երջանկությունը, որովհետև իրենք ամեն օր կառուցում են այդ համակեցությունը կոնկրետ շատ ռացիոնալ քայլերի միջոցով, արդյունքներ ձևավորելով իրենց կյանքում, ինչը որ պակասում է մեզ, եւ ինչը որ դրա համար շատ արագ հեղափոխությունից հետո նաեւ սկսեց այդ հիասթափության շրջանը, հետաքրքիր, որ մենք դա էլ պետք է ֆիքսենք, որ ասենք համարյա մի քանի ամիս հետո շատերը սկսեցին դժգոհել, որովհետեւ իրենք մտածում էին, թե գնացին այդ քանդեցին վիշապին, սպանեցին, հա, ու միանգամից այդ առասպելական բանն է, որ երկնքից վիշապին որ սպանում ես, քաոսը վերանում, միանգամից կոսմոսը հաստատվում, չէ՞, արևը դուրս է գալիս։ Հուսամ, որ նախկին իշխանությունները չեն մտածի, որ հենց վիշապ դա նկատի ունեք, էլ է, ընդհանուր հավաքական բան է, չէ՞։ Առասպելաբանական մտածողության տեսանկյունից, ինձ ես իհարկե ոչ մեկին չեմ ուզում վիրավորել այստեղ, որտեղ նույն այդ բանում, ասենք, թիմում մենք ունենք, ասենք, շատ քաղաքական գործիչներ, կարող ենք իրենց հետ չհամաձայնվել, կարող ենք համաձայնվել, բայց այդ մարդիկ, ասենք, այդ քաղաքական եւ պետությունը ինչ որ առումով կայացած, վատ թե լավ, բայց պատմություն ստեղծած մարդիկ են։ Հիմա վատ պատմությունն են ստեղծել իրենք, բայց դա այդ միասին ամեն դեպքում մենք ունեցել ենք մեր պետությունը, որը որ նույնիսկ այդ վատը ստեղծել ենք, որը կարողացանք հետո քանդել, այսինքն ստեղծել ենք մի բան, որը պետք է քանդել ավելի լավը ստեղծելու համար, հա, այս է խնդիրը։ Բայց ես երբ որ ասում եմ վիշապ, ես այստեղ հղում արեցի առասպելաբանական մտածողության, որովհետև այդ վիշապամարտի առասպելը, որը որ քաոսի եւ կոսմոսի այս անցումն է նկարագրում, հենց մեր հնդեվրոպական ժողովուրդների նախնական առասպելում այդպես է կառուցված, վիշապը գալիս կուլ է տալիս արևը, սկսում է քաոսը, հերոս ամպտոպային սպանն է վիշապին, ազատագրում է արևը եւ սկսում է կոսմոսը, առասպելաբանական մտածողությունը անցում է վատից լավին, այդպես կտրուկ է պատկերացնում, ու ինքը իր դերակատարությունը այդ գործողության մեջ շատ քիչ է տեսնում, ընդամենը այդ վիշապասպան հերոսին աչակցելու մեջ, ինչը որ եղավ, ասենք, այդ 2018-ին, երբ որ մարդիկ ասում են, դեմ ենք մեր գործը արել ենք, գնացել ենք միտինգ եւ այլ եւ այլ, այսինքն իրենք չէին պատկերացնում, որ երկիր կառուցելը նույնպես իրենց գործն է, հա, այսինքն ամենօրյա այդ տկնաճան ու բողոքում են, որ ասենք իրենց կյանքը միանգամից չեն լավացնել, հա, շատերն են նույնիսկ ասենք դժգոհ են նրանից, որ իրենց զրկել էին նախկինում իրենց այդ գողանալու հնարավորությունը, չէ՞ ասենք։ Պարոն Թադևոսյան, այս պահին մենք հնարավորություն չունենք ա հավերժ հետ բերել զոհված տղաների կյանքը, ինչը ցավալի ամենամեծ կորուստն էր, 5000 կյանք չենք կարող հետ բերել, 10000 այդ խեղված ճակատագրերն են, տարածքները ակնհայտորեն այսօր մենք չենք կարող հետ բերել, հասկանալ է, թե մենք ինչ վիճակում ենք, ավելի ռացիոնալ ենք մտածում, բայց մենք պետք է ապրենք, չէ՞, հիմա ո՞նց ապրենք այս վիճակում։ Ես կարծում եմ, որ այստեղ շատ հստակ է մեր անելիքը, ուղղակի մենք պետք է, ձեր ասած, այդ դժբախտության համընդհանուր արդեն այդ էմոցիոնալ վիճակը կարողանանք հաղթահարել կոնկրետ քայլեր անելով, դա եւ անձնական նման հոգեբանական իրավիճակներից ելքն է, եւ հանրային, ասենք, ստրեսային, այդ դեպրեսիվ վիճակներից, երբ դա հաղթանում, երբ որ մարդ կոնկրետ նպատակ է դնում իր առջև, ձևավորում է նախ նպատակի մասին պատկերացում, այսինքն մենք այսօր շատ կարևոր դերակատարում ունեն մեր հումանիտար եւ հասարակագիտական ոլորտի ինստիտուտները, հետազոտական կենտրոնները եւ նաեւ առանձին վերսած հետազոտողները, որպեսզի իրենք կարողանան ինքնաճանաչողական այդ գործընթացը ռացիոնալ մտքի միջոցով կազմակերպեն, դատողական մտքի, այսինքն նպատակ ձևավորելու խնդիր ունենք, որը որ մենք պետք է բխեցնենք այսօրվա աշխարհում մեր տեղը
եւ մեր ինքնությունը կառուցելու այս խնդրից, որովհետեւ դու պետք է քո տեղը դիրքդ կառուցես։ Երբ որ մարդ դիրք է ունենում, ինքը կարողանում է նպատակի մասին պատկերացումներ իրա չէ ունենալ, եւ այս նպատակի ձևակերպման խնդիր ունենք։ Դա ամենագլխավոր խնդիրներից մեկն է, որը ես կարծում եմ, որ որը իրականացնելու այս գործընթացում, որը պետք է նաև շատ հանրային խոսքի շրջանառության միջոցով տեղ հասցվի մարդկանց, որպեսզի մարդիկ սկսեն համաձայնվել այդ նպատակների եւ գաղափարների շուրջ։ Դրանից հետո արդեն նոր կարծում եմ, որ հասարակությունը կարողանա, հասարակության առանձին խմբեր, անհատներ կարողանան արդեն ավելի նպատակամղված եւ ավելի կոնկրետ քայլեր անել։ Եվ այստեղ ասեմ նաեւ ճանապարհներից մեկը նաև նոր քաղաքական դերակատարների իհայտգարն է, որովհետև գործող քաղաքական դերակատարները որևէ, այսպես ասած, լուրջ հույսեր չեն ներշնչում հասարակությանը։ Նախկինները շատ մեծ հատվածի մեջ որևէ ընդհանրաց հույս չեն ներշնչում, մարդիկ չեն կարողանում մոռանալ այն կազմականդումը, նաև շատերը բանակի պարտությունն են դրա հետ կապում, հա՞, չէ՞, այդ կոռուպցիայի եւ անդադ այդ բանի, որ քայքայի երկիրը, եւ նորերին էլ չեն կարողանում շատերը ներել պատերազմում անկազմակերպվածության, պատերազմյան շրջանը նպատակային չկազմակերպելու եւ շատ-շատ այլ հարցերում, չէ՞։ Պարոն Թադևոսյան, եւ վերջին հարցը մեր ժամանակը սպառվում է, երբ որ փորձում են բացատրություն գտնել, թե ինչու պարտությունից հետո ժողովուրդը գնաց 54%-ը գնաց Նիկոլ Փաշինյանին ձայն տվեց, տեսակետներից մեկն էլ այն է, ասում են, որ մեր հանրությունը ճիշտ նման է Նիկոլ Փաշինյանին եւ ինքը գնաց իրեն ընտրեց։ Համաձայն եք այս տեսակետի հետ։ Ես ծանոթ եմ այդ տեսակետին, լիովին չեմ կիսում այդ տեսակետը։ Ես նույնիսկ գիտեմ, որ ասենք փորձում են նկարագրել Նիկոլ Փաշինյանին որպես, ասենք, ինչ-որ մի խեղճ ու կրակ անձնավորություն, չէ, ու հասարակությունն էլ ինքը իրեն է նկարագրում որպես խեղճ ու կրակ, ու իրեն տեսնում է հենց իր հետամնաց, գավառական, եւ իրեն տեսնում է հենց այդպիսին։ Գիտեք, այստեղ կա մի այդպիսի խնդիր, որ իրականում Փաշինյանին շատերը հենց իրեն ընտրողները չեն համարում թույլ։ Դեթե եթե համարային թույլ, իրենք չէին մտածի, որ նա կհաղթի, ասենք, Քոչարյանին։ Հենց այն, որ ինքը կարողացավ հաղթել Քոչարյանին, ցույց է տալիս, որ ինքը ամեն դեպքում տկած չէ, ինքը նաև, եթե խելացի չէ, գոնե խորամանկ է, այսինքն ինքը ունի հատկանիշներ, որոնք որ ապահովեցին իր հաղթանակը։ Այստեղ խնդիրը այն է, որ մարդիկ իրոք այդքան էլ անգիտակից չեն իրենց, հասկանում եք, քայլերի մեջ։ Մենք թվում է, թե մարդիկ սովորական, այդ մարդիկ դատելու ընդունակություն չունեն եւ էմոցիոնալ են գնում ինչ-որ, չէ, քայլերի, բայց իրականում այդ մարդիկ շատ կոնկրետ քայլերի մեջ շատ կոնկրետ ուղենիշներն են, եւ այդ կոնկրետ ուղենիշը մարդկանց այդ արդարության վերականգնումն է, հասկանում եք, մարդիկ ուզում են իրոք տեսնեն մի գաղափար, որը որ իրենց վստահություն կներշնչի, որ այդ գաղափարի շուրջ համախմբվելով իրենք կունենան այն պետությունը, որտեղ իրենք արդար կապրեն։ Իհարկե, այստեղ մի քիչ մեր հասարակությունը ունի այդ էլեմ, ասում, այդ միֆոլոգիական պատկերացումը, որ ուրիշն է իր համար սարքելու այդ լավ պետությունը, բայց այստեղ մի հատ էլի լավ լուր ունենք, հա՞, լավ լուրն այն է, որ այս նոր սերնդի մեջ, երբ որ դուք շփվում եք այդ տասարտ, ասենք 20-25 տարեկանները, 25-ը նույնիսկ շատ եմ ասում, 21-22 տարեկան, որոնցն է այս երկիրը, որոնցն է այս երկիրը, եւ որոնք որ պատերազմում, երբ որ ես հետազոտում եմ հիմա պատերազմի մարդաբանության վերաբերյալ հետազոտությունը, ման մի դեպ, եւ այնտեղ շատ հետաքրքիր է, որ զորքերում ամենալավ կռված բանը, խումբը, հա, դա զորակոչիկների, ժամկետային զորակոչիկների խումբն է, ոչ կամավորականներն են այդպես հերոսաբար կռվել, ոչ պահեստազորայինները եւ ոչ էլ այդ պայմանագրայինները, հա, սա ցույց է տալիս, որ հետաքրքիր մի բան, որ ամեն դեպքում այդ տարիքի տղաները
ունեն երկրի հանդեպ այլ վերաբերմունք։ Իրենք ավելի պատրաստ են եղել կռվելու, հա, պաշտպանելու իրենց հայրենիքը, եւ այսօր նաեւ այդ սերնդի հետ, երբ որ դուք խոսում եք, իրենք շատ ռացիոնալ են մտածում։ Ու ինչքան մենք իջնում ենք ներքև, ասենք 14-15 տարեկաններ, ընդհանրապես շատ ավելի կոնկրետ են մտածում, իրենց անելիքներն են շատ կոնկրետ մտածում, իրենք այդպես իրրացիոնալ հայրենասիրություն չունեն, որը առաջին հայացքից կարող է թվա, թե հայրենասիրության անկում է, բայց իրենք ունեն շատ կոնկրետ հայրենասիրություն, ինչ որ մի բան անելու, ինչ որ մի քայլ անելու, որ իրենք հայրենասիրությամբ չեն բացատրում, իրենք բացատրում են իրենց կյանքը, իրենց անձնական ապագան կառուցելու։ Բայց շատ կներեք, ամփոփիչ նաև ասեմ մի բան, որ շատ կարևոր նաև արդյունք է հետազոտական այս նյութերից ինձ համար հաճելի, որ շատ շատերը բանակ պատերազմից հետո այդ տարիքային խմբի, եթե ունեցել են տատանումներ Հայաստանը լքելու մասին, ինչ որ մի լավ կյանք այլ երկրում փնտրելու, պատերազմ անցած հատկապես տղաների մոտ, այդ ձգտումը նվազել է, իրենք ասեն, որ մնալու են։ Շատ լավ լուրով ավարտենք մեր զրույցը, պարոն Թադևոսյան, ապսոս ժամանակը չերեքեց, որպեսզի նաև խոսենք ձեր ամենասիրելի զբաղմունքի մասին, դարբնությունը հայոց ծիսակարգում, ուրիշ անգամ ձեր թեզն է նաև, կխոսենք այդ մասին, շնորհակալ եմ, որ եկաք Ալիք մեդիայի տաղավար, իսկ ես հիշեցնեմ, որ զրուցում էինք ազգագրագետ մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանի հետ, դուք նաև հավանեք Ալիք մեդիայի YouTube-յան ալիքը, Facebook-յան էջը, որպեսզի այս հարցազրույցը շատ ավելի մարդիկ դիտեն և այս գաղափարները շատ ավելի մարդկանց լինեն հասանելի, և շարունակեք հետևել Ալիք մեդիային։